սպասելիքներ ունեք։ Սպասելիքների մասին երեկվանից շատ խոսեցին ընկերներս։ Ինձ համար կոնկրետ ամենացավալի իրավիճակը մեր երկրում դատական համակարգի մասով այն է, որ մենք ստիպված ենք ապավինել անձի խոհեմության, այս դեպքում դատավորի խոհեմության եւ խիզախության վրա։ Որովհետեւ եթե սա դիտարկվում է որպես իրավական process, ապա նախ ի սկզբանե գոյություն ունենալ չէր կարող։ Իսկ եթե այս պահին հետադարձ հայացքով տեսնենք, թե ինչից սկսեց այս ամբողջ process-ը եւ ինչ վերջնական նպատակ ունի, ապա ակնկալիքները բավականին բարդ է, որպեսզի լավ լինեն։ Քանի որ ինչպես տեսանք, Սամվել Կարապետյանի նկատմամբ հետապնդումները եւ սահմանափակումները սկսվեցին այն պահից, երբ որ նա ի պաշտպանության եկեղեցու խոսք ասեց եկեղեցու բակում։ Եվ նպատակը նրան սահմանափակելու մեկն է, որպեսզի արժանի հայորդիները եւ եկեղեցուն սատարող մարդիկ խուսափեն այլևս հանրային կերպով պաշտպանելու հայ առաքելական սուրբ եկեղեցուն, իսկ այդ նպատակը մինչ օրս բավարարված չէ։ Բնականաբար համոզմունք ունեմ, որ երբևէ չէր բավարարվի, որովհետեւ նույնիսկ ամենակոշտ ճնշումները չեն կարող հավատավոր հայ ժողովրդի զավակներին հետ պահել եկեղեցու պաշտպանության կարևորագույն գործից։ Այսօր էլ առավոտյան արթնացանք եւ տեսանք, որ 8 հոգեվորականներ էին ձերբակալել, Հարագածոտնի թեմի առաջնորդից է նորություն չկա, անհետացել է։ Տեսեք, իմ ասածը վերաբերվում էր ընդհանուր մոտեցմանը։ Այստեղ process-ը, որ գնում է, իր մեջ ներառում է ինչպես հանրության շրջանում հայերի մեջ հավատավոր ժողովրդին սահմանափակելուն, այնպես էլ եկեղեցուն ամեն կերպ ճնշելու, որպեսզի սպասավորներին նույնպես հեռացնեն իրենց եկեղեցուց, որպեսզի խնդիրներ ստեղծեն եկեղեցու սպասավորների եւ պաշտպանների համար ու վերջնական արդյունքում ունենանք իրավիճակ, երբ նույնիսկ հավատավոր մարդիկ, նույնիսկ եկեղեցու սպասավորները պետք է անձնական խիզախություն դրսևորեն, որպեսզի պարզապես պահպանեն եւ պաշտպանեն իրենց արժեքները։ Այս ամենի ենթատեքստում ինձ համար ճիշտն ասած շատ տարօրինակ է, երբ մենք ականատեսն ենք առօրյա գրոհումների եկեղեցու նկատմամբ, այսպիսի քաղաքական ճնշումների եւ չենք տեսնում միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների եւ դիվանագիտական առաքելությունների Հայաստանում գործող դեսպանատների արձագանքը։ Ես խորին համոզմունք ունեմ, որ այն մոտեցումները եւ այն գործելավոճը, որ այսօր ողջագրել է մեր օրվա իշխանությունը, բացարձակապես համահունչ չէ վերջիններիս արժեհամակարգի հետ։ Եվ ակնկալում ենք, որ գնահատական կհնչի մեր արտաքին գործընկերների, այստեղ գործող դեսպանատների, միջազգային կազմակերպությունների կողմից։ Վերջիվերջո Հայաստանն էլ պետք է դառնա այնպիսի երկիր, որ երբ որ մենք էլ ականատես լինենք որևէ այլ երկրում խղճի ազատության դեմ որևէ գործողությունների, կարողանանք մենք էլ արտահայտվել։ Այսօր փաստացի մենք այդպիսի կեցվածք չունենք։ Եթե նույնիսկ մենք ընկալվենք որպես բարձր ձայն, բարձր խոսք ունեցող երկիր արտաքին աշխարհի համար, միևնույն է, այնպիսի իրավիճակում ենք գտնվում, որ նմանատիպ իրավախախտումներ, ինչպիսիք Հայաստանում են կատարվում, ականատես լինելուց նույնիսկ որ ասում խոսելու տեղ չենք ունենա։ Հետևաբար ակնկալում ենք, որպեսզի միջազգային կազմակերպությունները, դեսպանները գնահատական տան այսօրվա իրողություններին։